Հայրենաթարցների հանցնախումբը, որ հիմնադրվեց, հիմնադրվելուց հետո արդեն մենք հաստատեցինք մեր հայրենաթարցների խորհրդատվության գրասենյակը, որի այս օրերին միամյակն է, արդեն մի տարի եղավ, որ գրասենյակը գործում է, եւ այդ առիթով հարմար նկատեցինք մի հատ մի կերպ զեղուցել մեր մի տարվա աշխատանքների մասին, եւ առությունը տեղյակ պահել, որ այս մի տարում մեր գրասենյակը եւ հանցնախումբը ինչ աշխատանքներ են կարել։ Հիմնականում մեր աշխատանքը որպես հանցնախումբ եւ որպես գրասենյակ, մենք հայրենաթարցված հայրենագիտների կամ հայրենաթարց լինելու պատրաստվող հայրենագիտներին խորհրդատվություն դրամատրող հանցնախումբ եւ գրասենյակ ենք։ Այսինքն մենք հայրենաթարցություն կազմակերպող մարմին չենք, բայց այն հայրենագիտները, որոնք գուքան Հայաստան, անոնք, որոնք գալուց հետո հարցեր ունեն, խնդիրներ ունեն, որոնք պետք է լուծել, նրանք, որոնք պատրաստվում են գալ եւ օրինակ իրենց սեփական իրերը տեղափոխելու խնդիր ունեն, աշխատանքի հետ կապված, գրթության հետ կապված, այդ բոլոր հարցերի հետ կապված մենք իրենց հարցերին կփորձենք պատասխանել, կփորձենք օգտակար լինել, որ այդ հարցերը լուծվեն եւ մարդիկ կարողանան ըստեղ գալուց հետո եւ իրենց առօրյա խնդիրները եւ իրենց երեխաների գրթության հետ կապված խնդիրներ ու տարբեր հարցեր կարողանան լուծել, լուծումներ գտնել եւ կարելի եղածինչապ թյուրին առանց դժվարությունների։ Առաք, եթե անցնենք աշխատանքների այդ ցուցակի վրայից, որ մենք անցնող մի տարում արել ենք, առաջինը, որին կարելի գարժե ընդրադառնալ, ժամանակակրական չեմ գնալու կարևորության հարցով, կազմակերպել ենք 5 հանդիպում հայրենաթարց ընտանիքների հետ տարբեր առիթներով եւ կենտրոնացել ենք ասենք մի անգամ առողջապահական խնդիրների վրա կամ առողջապահական խնդիրները ոնց կարելի է լուծել, մի անգամ գրթական խնդիրներ եւ մի անգամ ասենք տրամադնային հաշիվ, գումար դրսից բերելու խնդիրները ու տարբեր հարցեր են ցակել, որ մարդկավոր ոչ թե ուղագի փող է, որ ուզում է դեղափոխել, բայց օրինակ ունի ոսկի, որ ուզում է դեղափոխել, ինչ որ Հայաստանի Հանրապետության օրենքով ոսկին դեղափոխելը Հայաստան տարբեր է, գումար դեղափոխելը ուրիշ օրենքներ ունի, այս տեսակի խնդիրներ ապահովագրության հետ կապված։ Այդ 5 հանդիպումների ընթացքում մենք փորձել ենք մեր հայրենագիտների հարցերին պատասխաններ տալ, հրավիրելով այդ մարզի աշխատողներ, մասնակիցներ, որոնք կարողացել են որոշ չափով պատասխաններ դրամատրել եւ մարդիկ կարողանան այդ պատասխանների հիման վրա շարունակեն իրենց աշխատանքը։ Ռիպետ Արմինիայի հետ միասին հունիսի առաջի շաբաթվա վերջին դեպի Լիբանան առցանց հերաբար հանդիպում կազմակերպեցինք, որ նույն ձևով դարբեր հարցեր Լիբանանից Հայաստան դեղափոխվելու զող մարդիկ իրենց հարցերը կարողանան հարցնել եւ մենք կարողանանք փորձել պատասխաններ ապահովել իրենց։ Հանդիպում կազմակերպել ենք Հայաստանում գործող IT ոլորտի մեջ գործող հայրենագիտների հետ։ Իմանում եք, որ ընդհանրապես IT ոլորտի մեջ աշխատող նաև բավական թվով հայրենաթարցներ կան։ Փորձել ենք զիրենք կողքի բերել, որպեսզի իրենք եւս մասնակից դառնան մեր աշխատանքներին, ու այսօր, եթե մեր գայքը, մեր Facebook-յան էջը, ոչ գայքը, Facebook-յան էջը նայեք, ամենեն ավելի աշխատանքի առաջարկներ, որ կտեղադրենք IT-ի ոլորտի աշխատանքներ են կամ պահանջարկներ են, որ կտեղադրենք այդ էջի վրա, որոնք եւ բոլորս ակնհայտենք, որ հարաբերաբար ավելի լավ վճարվող աշխատանքներ են, ավելի գայուն աշխատանք է։ Ամերիկյան համալսարանի հետ միասին, Ամերիկայի մեր գործընկերների հետ միասին կարողացել ենք կազմակերպել, որ Սիրիա հայերի համար հատուկ դասընթացներ կազմակերպվի սփոսաշրջության մարզեններ, առավել անգլերեն եւ ռուսերեն լեզու, Սիրիա հայեր, որոնք ուզեցել են որոշ վկայակիրմ ունենալ եւ այդ աշխատանքի մասնակիտական ծանոթություն ունենալ, այդ մասին դասընթացներ կազմակերպվել են եւ 25 հոգի մասնակցել է դասընթացներին։ Ունեցանք մի բարերար, որ ստանցնեց 5 ընտանիքի 5 տարվա դանվարձը վճարել, առավել որոշ գումար, եթե արդերգրեն ընտանիքներ համացայնին հաստատվել Շուշի։ Այսինքն Շուշի քաղաքի մեջ մենք այսօր ունենք 1 ընտանիք, որ արդեն հաստատված է Շուշի քաղաք, եւ իր դանվարձակալության ծախսը մեր բարերարի ջամփով մենք է որ կվճարենք, 4 ընտանիքի տեղ ունենք, 4 ընտանիք եւս եթե տեղափոխվին, կարեւոր չէ որ երկրից, պայմանը այդ է, որ պետք է ընդունին 5 տարի մնալ Շուշի, աշխատել Շուշիի մեջ, աշխատանքը ստեղծել, մասնակից դառնալ տեղական աշխատանքի, ու մենք 5 տարվա դանվարձակալությունը կստանցնենք մենք մեր վրա։ Շատ մեծ թիվով այցելուներ
ընդունացանք մեր գրասենյակներ, տված ենք բավական թիվով հարցազրույցներ մանավանդ թեպի դուրս, այսինքն հայաստանյան մամուլին ավելի արդերգրի հայկական մամուլին, բացադրելու համար մարդոց, թե մեր աշխատանքը ինչ է, ինչ կարող են անել, ոնց կարող են թիմել տարբեր խնդիրների. Երկու առիթով կազմակերպել ենք այսպես ժողովրդային կամ հրապարակային միջոցառումներ, առաջինը մոտ 700 հայրենագիտների մասնակցությամբ ասկային հեղափոխական երկերի երեկո, մեկ էլ Լիբանանից եկած Հայաստան եկած երկիչներ ուզեցին երկահանտես կազմակերպել, անվճար երկահանտես կազմակերպել ենք, ու այս երկու միջոցառումների առաջինի հասույթը առավել նվիրատվություններ մեր աշխատանքներն է, որ ֆինանսավորում են, ցին մենք ոչ մեկին չենք ծանրաբեռնում, ոչ մեկից ֆինանսական օժանդակություն եւ այլն չենք ստանում, մենք մեր միջոցներով մեր ծախսերը ապահովում ենք ու գնում ենք առաջ, իսկ երկրորդ միջոցառման բարակային միայն նվիրատվություններ էր, որ ստացանք, եւ այդ նվիրատվությունները ամբողջությամբ հատկացվեցան վիրավոր զինվորների վերականգնողական կենտրոնին հայօգնության միության ջամփով, այդպես որ այդ գումարն էլ նվիրատվություն էր զինվորների առողջապահական ծրագրերին։ Այսօր արդեն ունենք պայմանավորվածություն պաստապանական իրավապանական գրասենյակի հետ, որ եթե հայրենագիտներ խնդիրներ ունեն իրավապանական իմաստով խնդիրներ, մեր ջամփով կարող են թիմել այդ գրասենյակին, անվճար խորհրդատվություն կստանան իրենց հարցերը կարողանալ կարգավորելու համար։ Հիմնական հարցերը, որոնք մեր գրասենյակի ջամփով ստացել ենք, առաջինը գրթական խնդիրներն են, այսինքն ընտանիքներ, որ գալիս են դրսից, իրենց երեխաները ոնց են կարողանալու դպրոցներում տեղավորել, մանավանդ եթե հաշվի առնենք, որ արդերգրում որոշ երկրներում երեխաների գրթությունը անգլերենով է, ուրիշ երկրներում ֆրանսերենով է, տարբեր երկրներում արաբերենով է, եւ հայրենատարձ ընտանիքները այդ խնդիրը ունեն, որ իրենց երեխաները որբուքան, մանավանդ եթե մի քիչ էլ տարիքով ավելի մեծ են, ոնց կարողանալու են գրթական Հայաստանի գրթական համագարքին մեջ տեղավորելու առանց խնդիրներ ու դժվարություններու։ Առողջապահական խնդիրներ, այսինքն մեզ թիմել են մարդիկ ապահովակրութեն են մինչև արգածների բարական, երբեմն նույնիսկ ունեցել են ծանր վատ բարականներ, այսինքն երկու օր առաջ ինքնասպան եղած լիբանահայ երիտասարդի բարականներ, որի խնդիրներով զբաղելու հարցել ունեցանք, վերջի հաշվով ինքը աստեղ էր, ընդանեկան բարականներ չունի աստեղ, այդ հարցեր են սկսյալ մինչև մարդիկ, որոնք բժշկական ծառայության խնդիր ունին, բարեպաղտաբար ունենք բժիշկ ընկերներ, որոնք երբ որ պետք ունենանք, այսին անմիջապես պատրաստ են իրենց ծառայությունները մատուցելու, օժանդակելու, նաև ցույց տալու մեր հայրենագիտներուն Հայաստանի բժշկական պետական համագարկը, պոլիկլինիկաների համագարկը, հիվանդանոցները, պետական ծառայությունները, ոչ պետական ծառայությունները եւ այլն։ Օրինական խնդիրներով մեծ թիվով մարդիկ կա, որ գտիմեն մեզ, քաղաքացիության ստացումի խնդրեն սկսյալ, հարցեն սկսյալ, մինչև ամուսնության բարակայի փաստաթղթերը ինչպես պետք է տասավորել, եւ ունեցել ենք նաեւ մեկ բարակա, որ ամուսնալուծման խնդիր էր, որ եկան դիմեցին մեզ, որովհետեւ երկու հայրենաթարցներ են, այստեղ պիտի ամուսնալուծվեին ու երեխաներու խնդիր ունեն, նույնիսկ այդ տեսակի հարցեր գուքան գտիմեն ու գործենք, մենք կարելի եղածին չափ օգնել, բացադրել, եթե հարկը լա նույնիսկ ընկերանալ իրենց օվիր երթալու, օվիրի, այսին որով հաջող կա նաև բարակա, որ մարդիկ լեզվական խնդիր ունին, ոչ թե միայն օրենքը հասկանալու, իմանալու խնդիր է, նաև լեզվական խնդիր, այդ հարցը կա։ Բազմաթիվ թիմումներ ստացել ենք իրեր դեղափոխելու, սեփական իրեր դեղափոխելու Հայաստան, մարդիկ իրենց դան իրերը կուզեն դեղափոխել, բեգի հետ կապված այդ խնդիրները կփորձենք լուծել, կփորձենք, որովհետև շատ դժվար է հստակ պատասխան ստանալ պետական օղակներից այս կամ այն հարցի մասին։ Նույնիսկ ԶԱԿՍ-ի հետ կապված, երբ կտիմես, չկա ասպես ասած հստակ մի հատ փաստաթուղթ, որ ասի, այս 4 փաստաթուղթերը կբերեք, կրնակ մտնել ներս ձեր բսակը արձանագրել։ Այդ իմաստով բեգի հետ մենք հաջող կփորձենք քրավորը հանդիպել կամ քրավոր դեղեցություն փոխանակել, բայց կդժվարանանք։ Ամենամեծ խնդիրը, որ կա, աշխատանքի հարցն է, այսինքն ընտանիքներ, որ կվերադառնան հայրենատարձ են, անպայման մասնակիտական բարձր գիտելիքներ ունեցող ընտանիքներ չեն կամ աշխատողներ չունեն այդ մարզի մեջ,
ու առօրյա աշխատանքի տեղավորման տասնյակներով թիմումներ ունենք, կփորձենք դասավորել ինչ որ կարելի է, բայց վերջին հաշվով բոլորս գիտենք Հայաստանի իրականությունն է, Հայաստանի քաղաքացին այսքան տարի այստեղ ծնված, մեծացած մարդը այսօր աշխատանքի խնդիր ունի, նույն ձևով կբացատրենք մեր հայրենագիտներուն, որ ինչ որ Հայաստանի քաղաքացին նույնն էլ հայրենաթարցը հավելյալ իրավունքներ ունի, հավելյալ խնդիրներ ունի, նույն իրականության մեջ բոլորս միասին մի փորձենք ապահովել։ Եվ վերջին կետը, վերջի մի քանի ամիսներուն կորոնավիրուսի հետ կապված, թեև մենք բարեսիրական աշխատանք կնելու խնդիր չունենք, այսինքն մեր օրագարկի վրա չկա բարեսիրական աշխատանք, բայց որովհետև կորոնավիրուսի այս ճգնաժամի օրերուն մեծ էր թիվը այն ընտանիքներուն, որոնք կրնալլան նույնիսկ ժամանակավոր եկել էին Հայաստան, բայց ճանապարհները փակվելու պատճառով չկարողացան դուրս գալ, մենք 220 ընտանիքի սննդամթերք դրամատրել ենք, եւ այդ 220 ընտանիքի մեջ կան ոչ միայն հայրենաթարցներ, կան Հայաստանի քաղաքացիներ փոքր թիվով եւ կան նաեւ ոչ հայեր, որովհետեւ այստեղ կան օրինակ Լիբանանից, Սիրիայից եկած ուսանողներ, որոնց ծնողները Լիբանան կամ Սիրիա դաշնակցության գրասենյակներ թիմել էին, որ իրենց զավակները այստեղ խնդիրներ ունեն, ու մեր ընկերները, մեր ուսակցական խողովակով, որ փոխանցել էին, որ այս անհատներ կան թիվով 4 հոգի են, որոնք Հայաստան են, ուսանող են, օտար են, խնդիրներ ունեն, կրծանք մենք այդ մարդոցալ որոշ օժանդակություն դրամատրել։